Աննոր եւ որդու եւ ոգու սրտո ամեն։ Ամեն։ Հիսուս իր այս առաջին հրաշքը կատարեց Գալիլեայի Կանա քաղաքում։ Այնտեղ նա հայտնեց իր փառքը եւ աշակերտները հավատացին նրան։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ Քրիստոս եւ բարեբար ժողովուրդ, այսօր մեր սուրբ եկեղեցին ավետարանի միջոցով դարձյալ կենդանի հնչողություն է տալիս Աստծո խոսքին եւ մեզ տեղափոխում է Գալիլեայի Կանա քաղաք մի իրադարձության, որը հայտնի է Կանայի հարսանիքը իրադարձության։ Եվ ինչպես քիչ առաջ բնաբանից երևաց, այստեղից է սկսվում Հիսուսի առաջին նշանները։ Այսինքն առաջին նշանն էր իր բազմաթիվ նշանների մեջ, որով իր փառքը ցույց տվեց եւ աշակերտները հավատացին եւ կազմվեց համայնքը։ Բայց որքան էլ զարմանալի է Կանայի հարսանիքը մեզ այսօր պսակի մասին չէ որ խոսում է։ Կանայի հարսանիքը փոխաբերությունն է մարդ Աստված հարաբերության։ Այն դաշինքի, այն ուխտի, որ կնքվեց Աստծո եւ մարդկության միջև մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածորդու միջոցով, որ Հիսուս Քրիստոս անձի մեջ դարձավ նաև մարդու որդի, այսինքն Հիսուս իր մեջ ամփոփեց կատարյալ աստվածությունը եւ մյուս կողմից կատարյալ մարդկությունը եւ հայտնվում է Կանայում։ Մինչ այդ Հիսուս հայտնվել էր հեթանոսներին, երբ մոգերը իմաստուն մարդիկ արևելքից այցելեցին նորացին մանկանը իրենց երկրպագությունը մատուցելու։ Ապա Հիսուս հայտնվեց իր ժողովրդին, ուխտի ժողովրդին, երբ գնաց Հորդանա մկրտվելու, կանգնելով մեղավորների շարքը։ Եվ ահա այստեղ Հիսուս հայտնվում է արդեն իր համայնքին, որով եւ ձևավորվում է մեծ եկեղեցին, որ մենք այսօր կոչում ենք քրիստոնեական եկեղեցի։ Սկիզբը այստեղ դրվեց։ Այստեղ էր, որ աշակերտները հավատացին։ Եվ այստեղ էր, որ փառքը երևաց։ Ոչ միայն Հիսուս հայտնվեց, այլ Հիսուսի հայտնությամբ տեղի ունեցավ Աստված հայտնություն։ Ինչու, ինչպես ենք իմանում սա։ Ասում է երրորդ օրը, թե ինչից հետո չի ասում ավետարանիչը։ Մեզ հուշելով երրորդ օրվա խորհրդաբանությունը։ Երրորդ օրը 5 տակարանում Աստված հայտնության մասին է, ժամանակն է։ Ասում է Աստված երրորդ օրը հայտնվեց Սինայի լեռան վրա եւ իր ժողովրդին տվեց 10 բանյան, 10 պատվիրանները, ասել է թե մարդու կյանքի կենսակերպի ուխտը իրականացնելու, այդ ուխտին հավատարիմ մնալու ուղենիշը։ Ապա մենք կտեսնենք երրորդ օրվա խորհուրդը կապված պատմության, աստվածահայտնության, վճռական եւ հաղթական պահը, երբ Հիսուս երրորդ օրը հարություն առավ, որով եւ Աստված հայտնությունը երևաց մեզ։ Եվ ահա այդ Աստված հայտնության սկիզբը դրվում է Կանայում։ Ձեզ ասեմ, որ Հովհաննես ավետարանիչը երբեք հրաշք բառը չի օգտագործում։ Նա օգտագործում է նշան բառը, այս թարգմանության մեջ հրաշք էր գրած։ Նշան, որը ցույց է տալիս Աստծո փառքը։ Նշան, որը մեզ Աստված ճանաչողության է տանում։ Ոչ թե հրաշք, որով մենք շատ տարված ենք նաև մեր օրերում։ Հիմա մի փոքր հասկանանք, թե ինչ է տեղի ունենում Կանայում։ Իրականում հարց փեսա չկա։ Հարցը բացակա է, փեսայի մասին մի փոքր ակնարկ կա։ Կարծես մեկը լինի, որը անկերպարանք է, անլեզու է, անմարմին է, բայց կա կենտրոնական տեղում Հիսուս։ Եվ մյուս բոլորը
ներկա են հարաբերաբար Հիսուսին, ասում է նրա մայրը, նրա աշակերտները, բայց կենտրոնական տեղում Հիսուս ինքն է։ Այս դրվագի գեղարվեստական արվեստի լեզվով փայլուն մեկնություն տվել է իտալացի ռենեսանսի շրջանի մեծագույն նկարիչ Պաոլո Վերոնեզը։ Մի հսկայական կտավ, որ կախված է Լուվրի թանգարանում հենց Ջոկոնդայի այդ բոլորիս հայտնի ստեղծագործության առջևը։ 153 պերսոնաժ, որտեղ հարց-փեսա չկա եւ առջևում նստած է Հիսուս իր աշակերտների հետ եւ մնացածը շրջապատում են նրան։ Այսինքն այս մեկնությունը որն է Կանայի հարսանիքով մեզ ցույց է տրվում, թե ինչ է նշանակում համայնք, եկեղեցի եւ ինչպես է այդ եկեղեցին հաստատվում։ Ուրեմն մարդ Աստված հարաբերությունը Սուրբ գրքում միշտ շարունակ համեմատվել է հարց-փեսա հարաբերության, ասակի հարաբերության, հարսանիքի հարաբերության։ Ինչպես Պսակի խորհրդի ժամանակ, քանիցս լսում ենք բոլորս, որ ամուսինը եւ կինը կամ կինը եւ տղամարդը խորհրդի միջոցով դառնում են մեկ մարմին, մեկ ամբողջականություն, ուխտ են կնքում Աստծո առաջ, վերջում էլ մի փոքր գինի են խմում։ Այնպես էլ Աստված մարդու հետ ուխտ կնքեց եւ այդ ուխտը ճիշտ այդ նմանությամբ դարձավ մեկ ամբողջական։ Այդ ուխտը շարունակվում է։ Քիչ հետո մենք բոլորս հաղորդություն ենք ստանալու, որով նաև ցույց ենք տալու մեր միությունը, մեր հաղորդությունը, Աստծուն, մեր Տիրոջը, որ մեր կյանքում ներկա է խորհրդի միջոցով, այս պահին հացի եւ գինու խորհրդաբանության միջոցով, եւ նաև մեկս մյուսին ենք հաղորդվելու, դառնալով մեկ անձ, մեկ մարմին, մեկ ամբողջականություն, ինչպես քիչ առաջ երգեցինք մենք, երբ ողջույն տվեցինք իրար։ Ինչ երգեցինք, դեռ ուշադրություն դարձրեք։ Եկեղեցին մեկ անձ եղավ, թշնամությունը հեռացավ, սերը հաստատվեց, Քրիստոս մեր մեջ երևաց, Աստված բազմեց այստեղ, բայց արդյոք այդպես է այսօր մեր կյանքը։ Եվ սատանան չարի այնքան խորամանկ է, որ հենց մեզ փորձում է պառակտել, մեր մեջ մտնել, բաժանել, հենց ծիսակատարության, արարողակատարության գործիքով, ճանապարհով։ Ծեսը մեր աստվածաբանության եւ վարդապետության լավագույն լակմուսի թուղթն է, որտեղ ամեն ինչ արտահայտված է մեր հոգևոր կյանքի եւ մեր հոգևոր ընկալման մասին։ Այն արարողությունը, որը հաշտության մասին է, որը սիրո մասին է, որը հաղորդության մասին է, որը բաժնեկցության մասին է, որտեղ մենք հավաքվել ենք բաժնեկից լինելու մեկս մյուսին, հաղորդվելու եւ մեր բարիքները իրար հետ կիսելու, բայց ահա չարը մտել է մեր մեջ մեզ բաժանելու։ Այսօրվա այս դրվագը Կանայի հարսանիքի մեզ բազմաթիվ պատկաններ է տալիս։ Հիմա քիչ-քիչ ես անդրադառնամ։ Ուրեմն այդ հարսանիքին Հիսուս հրավիրված էր։ Իսկ շատ կարևոր է, որ մենք մեր կյանքում հրավիրենք Հիսուսին, հրավեր ունենանք, որպեսզի հասկանանք մեր կյանքում ջուրը գինու վերածվում է, թե ոչ, մեր կյանքում նշան կատարվում է, թե ոչ։ Եվ հանկարծ հարսանիքի պահին մայրն է մոտենում Հիսուսին, ասում է գինի չունեն, գինին վերջացել է։ Հիսուս ինչ է պատասխանում մորը, ասում է ով կին, չի ասում մայր, ով կին, ինչ կա իմ և քո միջև, իմ շամը դեռ չի հասել։ Տեսեք, նախ Հիսուս ցույց է տալիս, որ իր որոշումները, իր գործունեությունը
միայն ու միայն իր կամքով չէ, այլ ինքը գործում է հնազանդ Հայր Աստծո կամքին, հավատարիմ այն ծրագրին, այն առաքելությանը, որով ինքը աշխարհ է եկել։ Եվ սա մեզ հրաշալի պատգամ է, որպեսզի մենք հետևենք Աստծո կամքին։ Երկրորդ, հեռավորություն է հաստատում իր և մոր միջև, չի շղթում իր մոր մայր լինելը, պարզապես այստեղ ցույց է տալիս, որ իր մայրը պիտի գտնվի այնտեղ, որտեղ իր տեղն է, այս պահին ոչ որպես իր ֆիզիկական մայր, այլ մայրը այդ համայնքի, որը բարեխոսում է իր որդուն, իր համայնքի համար, իր եկեղեցու համար։ Եվ ասում է, որ ժամը չէ, իսկ ինչի ժամն է, ինչ է նշանակում Հիսուսի ժամը։ Հովհաննես ավետարանը մեզ ցույց է տալիս, որ Հիսուսի ժամը խաչելությունն ու հարությունն էր, որտեղ ամբողջությամբ երևում է աստվածային փառքը։ Բայց մենք այստեղ տեսնում ենք, որ հրաշք է տեղի ունենում։ Ջուրը վերածվում է գինու։ Մենք մեր կյանքում հրաշքներին շատ ենք տեղ տալիս։ Այս պատմությունը ինչ է ընդհանրապես հրաշքները։ Հրաշքները կյանքի մասին են։ Երբ Հիսուս բժշկում էր, մարդուն վերադարձնում էր նորմալ կյանքի։ Երբ դևեր էր հալածում կամ հոգեկան հիվանդներին էր բուժում, մարդկանց վերադարձնում էր առողջ կյանքի։ Երբ հաց էր բազմացնում, մարդկանց սովն էր փարատում, որպեսզի առողջ լինեն, չնվաղեն։ Եվ վերջապես, երբ հարություն էր տալիս, չմոռանանք նաև դրվագը, որտեղ ազատում է փոթորիկից, դարձյալ կյանք է վերադարձնում։ Եվ երբ հարություն է տալիս, առնվազն 3 այդպիսի դեպք մեզ հայտնի է ավետարանից, դարձյալ մարդկանց վերադարձնում է կյանք։ Բայց ամենամեծ հրաշքը սրանք չեն։ Ամենամեծ հրաշքը խաչն է, որ Աստված կարող է այդքան խոնարհվել, որ Աստված կարող է այնքան խոնարհվել, դառնալ մարդ եւ հետո հայտնվել մարդկանց ձեռքը, որ տանում են խաչելության։ Ավելին ասել, շարունակվում է Աստծո խոնարհությունը մեր կյանքում, մեր փրկության համար, որպեսզի մեզ բարձրացնի, որպեսզի մեզ աստվածացնի, որպեսզի մեր երանությունը ապահովի։ Այսօր էլ խորհրդի ճանապարհով մեր ձեռքն է հայտնվում Սուրբ հաղորդությունը, որ մենք նայում եւ ասում ենք, խոստովանում ենք, որ Քրիստոս դու ես Աստծո որդին։ Խոնարհությունը Աստծո սկսվում է ուրեմն անկես մորենու դրվագից եւ շարունակվում է։ Շարունակվի այնքան, երբ կարձանագրվի վերջին գալուստը։ Հիսուս սկիզբ է դնում իր նշաններին, որը գագաթնակետին կհասնի խաչելությամբ եւ հաղթական հարությամբ, որը արդեն ամբողջական աստվածային կյանքի մասին է, որով մենք մեր հեռանկարն ենք տեսնում մեր աչքի առաջ։ Հիսուս առաջի հարությալն է, որով եւ գծել է մեր ճանապարհը, հարութենական կյանքի ճանապարհը, կյանքի հաղթանակի ճանապարհը, հաղթանակ մեղքի եւ հաղթանակ մահվան դեմ։ Ուզում անդրադառնալ նաեւ մեկ ուրիշ կողմի։ Մայրը գալիս ասում է գինի չունեն։ Գինին սուրբ գրային նկարմամբ ուրախության նշան է։ Ասես գալու եւ ասելու լինի, որ եթե գինի չկա, էլ ինչ քեֆ, էլ ինչ խնջույք, էլ ինչ հարսանիք։ Եթե մենք կարողանայինք գոնե հավատքի այնպիսի աստիճան արձանագրեինք, որ Աստծուն լիարժեք եւ անընդհատ խնդրեինք, ասելու, աղոթելու, Տեր, գինի չկա աշխարհում, գինի չկա մեր կյանքում, գինի չկա մեր համայնքում, գինի չկա մեր ընտանիքում, մեր մեջ, մեզ գինի տուր, ուրախություն տուր։ Գիտեք շատ հաճախ քրիստոնյաներս ինչու են ծախողում, որովհետև
մյուսներին չենք կարողանում վկայել քրիստոնեական ուրախությունը։ Եթե մենք ուշադիր նայենք ավետարանները, Քրիստոսի կյանքը սկսվում է ուրախությամբ, երբ ավետիսը տրվում է փրկչի ծննդյան, եւ ավարտվում է ուրախությամբ, երբ Տիրոջը ճանապարհում են երկինք եւ ուրախությամբ վերադառնում են առաքյալները Երուսաղեմ։ Մենք պետք է մեր կյանքում ոչ միայն վերականգնենք մեր միասնությունը, մեր սերը, մեր փոխադարձ հարգանքը, այլ նաև մեր կյանքում պիտի վերականգնենք ուրախությունը։ Այո, աշխարհում շատ փորձություններ կան, հալածանքներ կան, գայթակղություններ կան, շատ վատ երևույթներ կան, որոնք մեր ուրախությանը ուղղակի սպառնում են, բայց Հիսուս մեզ ասում է. ամեն ինչ արեք, որ ոչ ոք եւ ոչինչ ձեր միջից ձեր ուրախությունը չխլի։ Եվ մենք որպես համայնք, որպես հավատացյալների ժողով, մեկս մյուսին որպես քույր եղբայր, որովհետեւ կանգնում եւ արտասանում ենք հայր մեր, խոստովանելով, երբ նա որը մեզ հայր, հետևապես այստեղ մեկս մյուսի ճանաչելով որպես քույր եղբայր։ Փորձենք ապրել սիրով, փորձենք ապրել խաղաղությամբ, հաշտվենք մեկս մյուսի հետ, զորակցենք մեկս մյուսի, որովհետև հաշտության, խաղաղության, մեկս մյուսին բաժնեկցության մեջ է, որ մեր կյանքը կծաղկի, որ մեր կյանքը իսկապես կերևա, որ մեր կյանքը իսկապես մեզ ուրախություն կպատճառի։ Ես ուզում եմ իմ անկեղծ խորին շնորհակալությունը հայտնել բոլորիդ, մեր սիրելի հոգևորականած դասին, մեր սիրելի երգչախմբին, մեր սիրելի հավատացյալներին, որ այսօր այստեղ եք, բոլոր մեզ լսողներին եւ բոլոր աջակիցներին, Աստված թող մեր կյանքից անպակաս չանի գինի ուրախությունը եւ մեզ այնքան իմաստություն տա, որ մենք կարողանանք իսկապես Տիրոջ սեղանի շուրջ հավաքվենք հաշտ, թշնամությունը հեռացրած, սերը հաստատած եւ մեկս մյուսի այդ սիրով ողջունը առաքելական պատգամով, որ տալիս են անկեղծ եւ ինչի իսկապես մեկս մյուսի զորացնող։ Քրիստոսի սերը, Աստծո ողորմությունը եւ Սուրբ Հոգու զորությունը մեզ ամենքից հետ լինի։ Ամեն։